Հաստ համար 61 կառավարության ընդունած որոշման արդյունքում հեստացվել է դեղերի զուգահեռ ներմուծման ընթացակարգը, ինչի շնորհիվ ակտիվացել է մրցակցությունը եւ ուղիղ ներկրմամբ ներմուծվող դեղերի մեծածախ գները 2019 թվականին միջինում նվազել են 6%-ով։ Բացի այդ, շուկայում հայտնվել են հիմնական ներմուծվող դեղերից միջինում 13%-ով ցածր գնով զուգահեռ ներմուծվող դեղեր։ Ուրեմն սա էլ շատ կարևոր պարագա է։ Երկար տարիներ էս հարցը Հայաստանում չէր լուծվում, շատ երկար տարիներ։ Խոսքը ինչի մասին է, որ կա հնարավորություն չէր տրվում երրորդ երկրներից, ասենք օրինակ ԵԱՏՄ տարածքից Հայաստան դեղ ներմուծել, որովհետև այդ դեղերի ներմուծողներ կային Հայաստանում, որոնց գործունեության համար ձեռնտու չէր, որ այլ երկրից ներմուծեն, որովհետև այլ երկրից եկող դեղը կարող էր ավելի էժան լինել, ինչի հաշվին, մասշտաբի էֆեկտի հաշվին, որովհետև այն երկրներն, որտեղ շուկան մեծ է, արտադրողները այդ շուկայում դեղերը ավելի էժան են վաճառում, եւ ահա այս լուծման արդյունքում մենք դեղերի շուկայում ունենք բավական էական գնանկում, եւ այս գործընթացը կարծում եմ շարունակական կլինի։ Փաստ համար 62 2020 թվականի հուլիսի 1-ից հնարավոր կլինի դեղը առանց լրացուցիչ փորձաքննություն ուղարկելու պարզապես տաքստամ բջջային հավելվածի միջոցով հեռախոսով սկանավորել դեղատուփի վրա փակցված QR կոդը եւ պարզել վաճառվող դեղվի հավաստագրված եւ անվտանգ լինելը։ Այս գործիքը պետական եւ հանրային վերահսկողության համադրման գործին օրինակ է, որը դեղերի շուկան զերծ կպահի չհավաստագրված եւ կեղծ դեղերի շրջանառությունը։ Այսինքն դեղերի տուփերի վրա մենք ինչ որոշում կայացինք, պարտադիր դարձրինք այդ QR կոդի արկայությունը, եւ հիմա բջջային հեռախոսով քաղաքացին կարող է այդ QR կոդի սկան անել եւ իրան ինֆորմացիան կբերեն, այդ դեղը փորձակնություն անցելա թե չէ, հուսալիա թե չէ, եւ ըստ էության սրանով կեղծ դեղերի շրջանառությունը, եթե չզրոյացվի, գոնե մինիմալի կհասնի, որովհետեւ ցանկացած պահի կարող է դա բացահայտվել։ Նախկինում տուփեր դեղեր քաղաքացին դա հայտնաբերելու համար պետք էր հատուկ բան ստուգում ուղարկել, ստուգման պահին այդ դեղը այդտեղ պետք է լիներ, այսինքն պետք է կողքից լուր չտային, որ հեսա գալու են ձեր մոտ ստուգելու, իսկ հիմա քաղաքացին վերցնում է սկանը անում եւ այդ սկանի արդյունքներով էլեկտրոնային համակարգ իրան ցույց է տալիս, դա կեղծ դեղ է թե ոչ։ Փաստ համար 63 ասպիրանտների եւ դոկտորանտների կրթաթոշակները սեպտեմբերի 1-ից 35,000 դրամով կբարձրանա։ 2020 թվականի սեպտեմբերի 1-ից բուհերի ասպիրանտների կրթաթոշակը գրեթե կրկնապատկվում է այսպիսով։ Կրթաթոշակի չափը հայագիտական ուղղվածության մասնագիտությունների համար կկազմի 65,000 դրամ, այսինքն հայագիտական մասնագիտությունների պարագայում ամենաբարձրը կլինի։ Բնագիտական եւ այլ մասնագիտությունների համար 60,000 դրամ, տնտեսագիտական եւ իրավաբանական մասնագիտությունների համար 55,000 դրամ, ինչպես նաեւ դոկտորանտներին 65,000 դրամ, դոկտորանտներին նույնպես կլինի ամենաբարձրը, որտեղ հայագիտությունն ու առողջությունը ամենակարևորն է։ Փաստ համար 64, մնացածն էլ են կարևոր, խնդրում եմ մյուսները չնեղանան հանկարծ։ Ազգային ժողովն ընդունել է աշխատող ուսանողների ուսման վարձը եկամտահարկով փոխատուցելու օրենսդրական կարգավորումը, որով մագիստրատուրայում, ասպիրանտուրայում եւ օրդինատուրայում մի շարք մասնագիտություններով սովորող եւ միաժամանակ աշխատող անձանց եկամտային հարկը կվերադարձվի ուսման վարձի փոխհատուցման նպատակով։ Պետության կողմից իրականացվել է սոցիալապես անապահով շուրջ 2230 ուսանողի, ինչպես նաև սահմանամերձ կամ բարձր լեռնային բնակավայրերի ընտանիքի ուսանողների ուսման վարձավճարի փոխհատուցում 50-100% չափով։ Փոխհատուցում ստացած ուսանողների թիվը 2019-ին կազմել է շուրջ 3147, ուսման վարձավճարի փոխհատուցման գումարը 654 միլիոն դրամ։ Տարբեր չափերով փոխհատուցվել են նաև երկու եւ ավելի երեխա ունեցող ապրիլյան պատերազմի օրերին ծառայած ուսանողների վարձավճարները։ Փաստ համար 65 կառավարության որոշմամբ Հայաստանը ներկայացնող օլիմպիական խաղերի չեմպիոնների համար նախատեսված պատվո վճարը
կրկնապատկվել է կազմելով 200 000 դրամ։ Օլիմպիական խաղերի երկրորդ եւ երրորդ մրցանակակիր դարձած մարզիկների համար սահմանվել է պատվո վճարների վճարում համապատասխանաբար 140 000 եւ 100 000 դրամ, ինչը նախկինում նախատեսված չի եղել։ Ինչպես նաեւ պատվո վճարի տրամադրում օլիմպիական խաղերի ծրագրով նախատեսված մարզաձևերից աշխարհի չեմպիոն դարձած մարզիկին նախկին 55 000 դրամի փոխարեն 100 000 դրամ, կառավարության որոշմամբ տարվա 10 լավագույն մարզիկներ մրցույթում հաղթած մարզիկներին պետությունը այսուհետև պարգևատրելու է 5-ական միլիոն դրամով։ Այսինքն ըստ էության պետությունը այստեղ նախկինում մասնակցություն չուներ, բայց մենք մի դեպքում կրկնապատկում ենք մեր մարզիկների պատվո վճարները, մյուս դեպքում ընդհանրապես պատվո վճարներ չեն եղել, եւ մենք կարծում ենք, որ այդ մեր մարզիկները, որոնք գնվաճել են օլիմպիական մեդալներ, ոչ միայն ոսկե, այլև արծաթ եւ բրոնզ, եւ բարձրացրել են ի պատիվ այդ հաղթանակի Հայաստանի դրոշը, նրանք պետք է ստանան այդ պատվո վճարները։ Փաստ համար 66. 2020 թվականի պետական բյուջեով գիտության ոլորտի ֆինանսավորումը նախորդ տարվա համեմատությամբ ավելացել է ավելի քան 1.5 միլիարդ դրամով, որը հիմնականում ուղղվելու է գիտության ոլորտում ենթակառուցվածքի նյութատեխնիկական բազայի արդիականացում և պայմանագրային հետազոտությունների նոր գիտական թեմաների, այդ թվում թիրախային նպատակային գիտական թեմաների ֆինանսավորում ծախսային ծրագրերի իրականացմանը։ Քանի որ զեկույցի ժամանակ էլ քննարկվում էր և շատ այդ հարցը տրվում, 1.5 միլիարդ դրամով մենք գիտության ֆինանսավորումը ավելացրել ենք։ Փաստ համար 67. Սկսած 2020 թվականի մարտի 1-ից բոլոր կենսաթոշակառուները կարող են թատերական եւ համերգային ներկայացումներ, ինչպես նաեւ թանգարաններ այցելել անվճար։ Ես սա շատ կարեւոր եմ համարում, սիրելի հայրենակիցներ։ Օրինակ տեսեք, երբ որ խոսք է գնում թոշակների բարձրացման, մարդկանց բարեկեցության մասին, ընդհանրապես բարեկեցությունը միայն նյութական չի լինում։ Ավելի ճիշտ, եթե ինձ հարցնեք, այն բարեկեցությունը, որը միայն նյութական, այդ բարեկեցությունը բարեկեցություն չի։ Եվ այստեղ շատ կարևոր եմ համարում այս ծրագիրը, որ մենք մեր սիրելի կենսաթոշակառուներին հնարավորություն ենք տալիս նաև մշակութային կյանքով ապրել, ինչը իրենց բարեկեցության ոչ այնքան բարձր մակարդակը, ցավոք սրտի, ոմանց դեպքում կարող է բարձր լինել, որտեղ ընտանիքի ընդհանուր բարեկեցությունից կախված նաև այսպիսի կոմպոնենտ ավելանա։ Փաստ համար 68. Բրիտանական Economist Intelligence Unit հետազոտական և խորհրդատվական ընկերության կողմից հրապարակված ժողովրդավարության համաթիվ 2019 զեկույցում Հայաստանն ինքը բարելավել է միանգամից 17 հորիզոնականով, առաջ անցնելով հարևան բոլոր երկրներից։ Նախորդ զեկույցում զբաղեցրած 103-րդ տեղից Հայաստանը հայտնվել է 86-րդ տեղում։ Ես այս ժողովրդավարության հետ կապված շարքա լինելու, և սա կարևոր է բոլոր առումներով արձանագրելու համար, թե Հայաստանը ինչ ուղղությամբ է զարգանում։ Փաստ համար 69. Varieties of Democracy Institute-ի հրապարակած ամենամյա ժողովրդավարություն 2020 զեկույցի համաձայն Հայաստանը հայտնվել է ժողովրդավարության ոլորտում ամենախոշոր առաջընթաց արձանագրած 4 երկրների շարքում։ Զեկույցում ներկայացված 6 ինդեքսներից 5-ում Հայաստանը նախորդ տարվա համեմատ գրանցել է զգալի առաջընթաց, բարելավելով իր դիրքերը։ Փաստ համար 70. Հայաստանը Heritage Foundation-ի կողմից հրապարակվող Տնտեսական ազատության ինդեքս 2020-ում 180 երկրների շարքում զբաղեցրել է 34-րդ հորիզոնականը, չափավոր ազատ երկրների խմբից տեղափոխվելով հիմնականում ազատ երկրների խումբ։ Անցյալ տարվա համեմատ Հայաստանի դիրքը բարելավել է 13 հորիզոնականով։ Այդ որ այդ ժամանակ ասում են օտար երկրա ներդրում, հետո էլ ասում են, որ օտար երկրա ներդրում ենք համարում, որ մեր կոռումպացված չինովնիկները տանում են իրանց փողերը Կիպրոսով պտտում հետ բերում, օտար երկրա իրական ներդրողը նայում այս ցուցանիշներին, այս ռեյտինգներին, ուզում է հասկանա այդ երկրում ինչ է կատարվում։ Հիմա կարդում է, որ Հայաստանը ազատ տնտեսական գործունեության, հիմնականում ազատ տնտեսական գործունեություն ունեցող երկիր է, և առաջիկայում կդառնանք ազատ։
ես այս փաստերի մասին խոսեցի արդեն, որ կարաքի շուկա, շաքարավազի շուկա, դիզվառելիքի շուկա չկան այլևս սահմանափակումներ։ 3 տարի առաջ դա ֆանտաստիկայի ոլորտից էր տվում, որ այդպեսի բան կլինի, որ ով ինչ ուզենա Հայաստան կարողան ներկրել։ Հա, մեկ էլ էս նախադասյան հետ կապված էլ, որ ով ինչ ուզենա կարողանա ներկրել, մեկ էլ մեկը գալիս ասում է, ուզում էի բան ներկրեի, ինչ չթողեցին ներկրել, մի հատ էլ քրեական գործ հարուցեցին, պարզվում է 25 ճանապարհով ուզում է բան ներկրի։ Ենթադրենք մի քիչ բան եմ գրոտեսկի եմ վերածում, որ ասում ենք, ով ինչ ուզում է ներկրել, սիրելի հայրենակիցներ, նկատի ունենք Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով, որովհետև չի կարող ապորինի ներկրումը որևէ ձևով խթանվել, նաև արտահանումը։ Հեսա դրա մասին է կխոսանք։